Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Կոմ 28 դեմ չկա, ձեռնպատ 10, որոշումը չի ընդունվել, Վարման Կարքով Էդվարդ Շարմազանը։ Հարգելի գործընկերներ, սա անկախ Հայաստանի ամենախայտառակ քվեարկությունն է։ Անկախ Հայաստանի ամենախայտառակ քվեարկությունն է։ Եվ մեր պետության։ Այո, հայ ժողովուրդը պետք է հստակ պատասխան տա, և հայ ժողովրդի առաջ պետք է պատասխան տան այն ուժերը, որոնք սնում են աղանդավորության քարոզ, սեռական փոքրամասնությունների գոմիկների քարոզ, և որոնք երկրորդական են դարձնում եկեղեցու պաշտպանությունը։ Եկեղեցին դա մեր սուրբ երրորդությունն է, և մենք այսօր 28 պաշտպանենք, վաղը լինելու ենք 2800, մյուս օրը 2,800,000, հայկը չի կարող պարտվել բելին, մենք հաղթելու ենք, հաջողություն ձեզ։ Thank you.